Են մյուս լիտր դալակյանը 4 անգամ եղել է պատգամավոր, ինքնուրույն։ Այսինքն, եթե մենք այդ ամբողջը անցել ենք, իմ աստվորն է եվս մեկ անգամ գնալ ընդեղ նստել հենց էնպես։ Մեր խնդիրը հստակ դրված է, նպատակը ասված է։ Այո, մենք տեսնում ենք, որ այս համակարգի կազմակերպման ժամանակը վաղուց եկել է, հիմա պետք է դա իրականացնենք։ Եվ դրա համար է, որ մենք միավորվել ենք։